Parevtes, Aremedian Hayastani Bedagan Herustade Sutian Yeteri Lureru Hertagan Togargumne. Aisor Yeterov, Aremedian Hayastani Nahakagan Horurt. Hayastani Hanrabedutyan Basmanutyan Naharare, Khosetsav, te yerp Karnapanagan Erkravil Yergrin Nerkin Kordzantatsknerum Mech. Turkian Bidi Masnadvi, Yete Chuhamakordzaktsi Iraki Yev Suryo Het. Sireli Paregamner, Sireli Hayrenagitsner. Այս տարի, ինչպես ավանդապար, մենք հավաքված ենք հիշելու ցեղասպանության մզոհերը, ինչը կնշանակի համագարկված քաղաքականությամբ ոչնչացած զոհերը, բնիկ ժողովրդի մը, որ մինչև այսօր էլ գգրի ադոր հետևանքները ամբողջ միջին արևելքի մեջ։ Պայմանավորված բռնակրավման պանոր հողերուն, դարածքին և միջոցներուն, միջազգային իրավունքի գոբիտ խախտմամբ, քանի որ չփացահայտված ցեղասպանությունը ցեղասպանություն է, որ կշարունակի իրակորձվել ժամանակի ընթացքին։ 1894 թվականին Արևմտյան Հայաստանի Սասունի շրջանի մեջ սկսված ցեղասպանությունը արհեստականորեն վերածված է հայկական ցեղասպանության։ Մինչդեռ այդ ցեղասպանությունը այդ ոճիրը հայկական չէ, այլ թրքական, եւ չէ սկսած 1915 թվականին։ Այսօր ֆրանսացի քնթաբեդ Արնոտ Բելդրամը զոհն է ջիհադի, որն սկսած է 1894 թվականին Սասունի եւ ընդհանրապես հայության եւ բնիկ ժողովուրդներու թեմ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն ասուլի ընթացքին անդրադարձավ Հայաստանի մեջ տեղի ունեցող խաղաղ բողոքի ցույցերը ցրելու գործընթացին զինված ուժերու ներգրավման հնարավորության մասին։ Ան նշեց, որ օրենսդրությունը մանրամասն կգարգավորի այն եզրակիցը, ուր զինված ուժերը կգրնան ներգրավել և միայն արդագարգ դրության բարակային հնարավոր է իրականացնել նման քայլ։ Փանագի ներգրավվածության վերաբերյալ մեր օրենսդրությունը շատ մանրամասն կգարգավորի այն եզրակիցը, ուր զինված ուժերը կգրնան ներգրավել և ինչպես կգրնան ներգրավել նման իրավիճակներու ժամանակ։ Այդ միայն արդագարգ դրության բարակային է և շատ հստակ առանցին գործառույթներ կատարելու համար լրացուցիչ ուժի օգտագործման ձև է, բայց ոչ ֆիզիկական ուժի, այլ ուժի, որ անհրաժեշտ է համապատասխան դրության պայմանները բաբանելու համար, ասաց Սարգսյանը։ Նախարարը նաև ընդգծեց, օրենքները կստեղծվին ճիշտ այդպիսի դեպքերու համար, հուսանք, որ շատ դարիներ մեր երկրին այն պետք չի կար։ Արևմտյան Ասիայի երկիրները մասնադելու Ամերիկյան Միացյալ Նահանգներու ծրագիրը գմտնե իր երկրորդ փուլը։ Սուրիայեն իդ քերթը պիտի հասնի Թուրքիային։ Ռայալիոմ թերթի գլխավոր խմբակիրը գսե, թե այս ծրագիրը երեք չէ, որ պատրաստված է։ Ասիո Արևմտյան երկիրները մասնադելով նոր սահմաններով նոր երկիրներ ստեղծելու ծրագիրը ըստ ակումնապանական և գրոնական չափանիշներու նախագծված էր 7 տարի առաջ ճաշտագիծ դերություններուն համար զայնաստորագրած են բոլոր կողմերը։ Այդ շարքին Թուրքիան 1920 թվականին շարք մարապական երկիրներ և Թուրքիան իրենք ալ կորձակցած են զայն իրականացնելու համար, ինչ որ կգադարվի իրապես Իրաքի և Սուրիո մեջ ըստ էության ամերիկյան ծրագիրը։ Ճանաչեք մեր մշակույթը Արևմտյան Հայաստան։
Այսօրվա լուրերն այսպիսին է. Մնացեք խաղաղությամբ։